Շառնակենք սյեներ, ներկայացնել թղթերից, կրոնի, բացելների, արկայություն առաջի դարի եկեղեցիների մեջ, առաջի Տիմոթեոս, առաջի գլխի 3-4 համարներն եմ ունենացենք, ինչպես որ աղաչեցի քեզ, որ Եփեսոսում մնաս Մակեդոնիա գնալիս, որ պատվիրես ոմանց, որ օտար ուսմունք չսովորեցնեն, և մտիկ չտան առասպելների, ազգահամարների, որ վերջ չունի, որ ավելի վիճաբանություններ են գրգռում, քան թե Աստծո շինությունը հավատքով։ Պողոս Առաքյալը Տիմոթեոսին գրում է, որ երբ որ ինքը Մակեդոնիա պիտի գնար, Եփեսոսով էր անցնում, Տիմոթեոսին ինքը հիշեցնում է, որ իրան պատվիրել էր, որպեսի օտար ուսմունք չսովորեցնեն մարդիկ, ինքը ուշադիր լիներ, որ հանկարծ եկեղեցում թույլ չտա որևէ մեկը օտար ուսմունք սովորեցնի, ոչ էլ այդպիսի մեկին թույլ տա, որ մտնի եկեղեցի, և մտիկ չտան առասպելների, ազգահամարների։ Եվ Առաքյալն ասում է, որպեսզի ինքը Տիմոթեոսը զգուշ լինի և զանազանի դրան։ Եվ ինքը Պողոս Առաքյալը շարունակության մեջ խոսում է կանանց վայելուչ լինելու մասին, հագուստի և այլնի մասին, եկեղեցու կարգի և այլնի մասին, որոնք կարելի է դիտել որպես ներեկեղեցական կյանքի ինչ-որ միատ ասենք չափորոշիչներ, նաև այստեղ մի բան ասում, կնկան հրաման չեմ տալիս սովորեցնեն, ոչ էլ մարդի վրա իշխել, այլ լուր կենա։ Բայց մենք տեսնում ենք, որ Թիվադրի եկեղեցում Հեզաբելը սովորեցնում էր, ուրեմն սա նշանակում է Պողոսը հենց այնպես չի գրում սա, կանայք կային, որոնք այդ գործ անում էին արդեն, և Պողոս Առաքյալը դրա դեմ արդեն խոսում է, զգուշացնում է, որ հանկարծ չլինի, որ այս կարգը խախտվի, և Տիմոթեոսը թող ուշադիր լինի, որ եթե որևէ մեկին փորձում է իրեն ակտիվ դրսևորել եկեղեցում, իրան իր տեղը ցույց տա։ 6-րդ գլուխ 3-ից 5-րդ խոսքերը։ Իսկ եթե մեկը ուրիշ կերպ բան սովորեցնի, և մտիկ չանե մեր Տեր Հիսուս Քրիստոսի ողջամիտ խոսքերին և Աստվածպաշտության համեմատ վարդապետությանը, նա գոռոզացած է ոչինչ չիմանալով, այլ ախտացած է վիճաբանությունների խոսքերով հակառակելու համար, որ նրանից լինում են նախանձ, կռիվ, հայհոյություն, չար կարծիքներ, դատարկ վեճեր, այնպիսի մարդկանց, որ մտքով ապականված ճշմարտությունից է հեռացած են, որ Աստվածպաշտությունը շահավաճառություն են համարում, այնպիսիներից է ետքաշվիր։ Եվ նկարագրելով արդյունքում նույնիսկ ուրիշ տեղում էլ ասում է, որ եթե այսպիսի մարդիկ հանկարծ ձեր մեջ հայտնվեն, նրանց և այս վարդապետությունը, որ ձեզ մատուցում ենք, սա չբերեն, նույնիսկ ձեր տունը մի ընդունեք, ոչ էլ բարելավեք։ Երբևէ եղել է, որ ձեր շրջապատում մարդիկ, որոնք չեն ապրում Քրիստոսի վարդապետության համաձայն, դուք իրենց հետ շատ լավ եք զգում, օրինակ այսօր հատկապես եկեղեցիների մեջ հանդուրժողականությունը, լոյալ դիրքը, այսպես մեկը մյուսին չդատելու իբր թե պատրվակով, այնքան մեղքը և արդարությունը իրարի հետ լվոզված են, որ մարդ չի կարող արդեն զանազանի, ով է արդարը, ով է մեղը։ Ասացիս իմաստը սա է, որ մի տեսակ հարամբանությունների մեջ գնում է, այսպես լուր միաբանվելու, կապ չունի թե ինչի շուրջ են միաբանվում, բայց Քրիստոսի ճշմարիտ վարդապետության հիմքը աղավաղվում է բոլորի մոտ, ինչպես գրված է, չար ընկերակցությունները ապականում են բարի վարքը։ Հիմա հեշ լինում է, որ երբ որ ես նկատում եմ, որ մարդը ուղիղ չի տիրոջ առաջ, բայց հավատացյալը իմ կողմից հակազդեցության ինքը արժանանա, կա է սա, թե մենք հանդուրժում ենք, ասում ենք, դե քարը իր գլուխը, թող ինչ ուզում անի, սա ճիշտ չի սիրեն։ Սուրգիքը մեզ ասում է, որ մեր կողմից պետք է իրենք հանդիման բերեն, մեր կողմից համապատասխան վերաբերմունքի պետք է արժանանա։ Ինչ հասկանում եք ինչ եմ ասում։ Միջներ որոշները վախի մեջ են ընկնում և ասում են դատել ասանշանում, ոչ ելիս, դու մարդուն դատում ես են դեպքում, երբ որ նույնը դու ես անում, և իրան են մեղադրում ես, որ այդ բանն անում է։ Եվ երկրորդը, Պողոսը, որ հիմա Պետրոսին ասեց կեղծավոր, ինքը դատում էր Պետրոսի, հանդիմանում էր, հիմա դու ինչի չես այդ կարգավիճակում, և սխարնում են մարդիկ, հանդիմանությունը, դատելը և այլն։ Երկրորդ Տիմոթեոսի մեջ Պողոս Առաքյալը մանրամասն արդեն դուք դա լավ գիտեք, սա գիտեք, որ հետի օրերում է չար ժամանակներ կգան ու այնտեղ նրկարագրված է, որ հետի օրերը ես գրելու պահից սկսած արդեն սկսվել են, և Պողոսն այն վերջում են ասում է, սրանցից էլ ետ քաշվի, ոչ թե որ ապագայում պիտի լինեն, արդեն կան։ Հիմա եթե մանրամասնությունը այստեղ Պողոսը ներկայացնում է, որ եկեղեցու անդամների մեջ այսպիսի վիճակում հակառակորդի որոգայթի մեջ ընկած մարդիկ կարող են լինել, և ես իմ դիրքը ըստ Սուրբ Գրքի չեմ անում, ես անկեղծ չեմ, ես Տիրոջը անկեղծ չեմ սիրում,
ես չեմ կարող ջատագով կոչվեմ, իմ սիրտը չի կարող ուղիղ լինել Աստծո հետ, որովհետև Աստծո հետ ուղիղ չլինողների հետ ես Աստծո ուսածներով չեմ բարի։ Պողոս Առաքյալը նշանակում է, ընդվորում նույնիսկ մի տեղ էլ ասում է սաստիկ հորդորին, հանդիմանի ժամանակ պիտի գա ողջամիտ վարդապետության հական շփտի տան, Աստծոն նախանձավոր ցանկացած զավակ, լինի դա քույր, լինի դա եղբայր, պետք է կարողանա չարին դիմագրավել, չպետք է հանդուրժի ինքը։ Եվ ես ձեզ կարող եմ ասել, որ այն լույսը, որ քեզ տրված է, որ խավարը դրանից պիտի հանդիմանվի, եւ դու համապատասխան քո կարգավիճակում չես գտնվում, ու այսօր շատ բաներ ես ուզում տերից, ինչպես տերը տա քեզ, երբ որ դու նախանձավոր չես Աստծո համար եւ նրա սրբության եւ նրա արդարության ջատագովը չես։ Այստեղ մի հատ փոքրիկ վկայություն անում, եղել են մարդիկ, որոնց հետ ես ժամեր, օրեր, տարիներ, ամիսներ ընկել, եկել, աղոթել եմ, կարդացել եմ, այսօր ես այդ մարդու հերոսը չեմ ուզում տեսնել, ոչ թե որ ես իրա դեմ բանում եմ սիրներ, ինքը տիրոջ չի սիրում, ինքը անկեղծ չի, ավելին ինքը ստախոս է, ինքը հանցանքը մի բաժակ ջրի պես խմում է, ինքը կարող է նայել քեզ ծիծաղել ու ծաղրել քեզ, այդ մակարդակի ընկած են մարդիկ, եւ այո, նրանք կարող են քո կյանքից, իմ կյանքից շնչվել, դուք պետք է մեկ կողմ դնեք իրենց, հանձնեք Աստծուն ու ընդհանրապես գործ մի ունեցեք իրենց հետ, եթե մարդը չի սիրում Աստծո խոսքը, եթե մարդը չի սիրում աղոթքի կյանքը, ես քեզ կարող եմ չբարևել ճանապարհին, այս օրերի մեջ արդեն ինչ որ առաջի դարում արդեն եղած էր, հիմա էլ կան, նոր բան չկա, եւ մենք պետք է սա բացահայտենք մեր համար ավելի արթնանալու, որտեղ մի դեպքում երկնքի, երկրի արարիչ Աստծո վերաբերմունքը մեր նկատմամբ կարող է փոխվել, եւ Տերը բարկանա մեր վրա, որ մենք անբարիշների, այո, ընկած հավատացյալների միջավայրում մենք ճիշտ դիրք չունենք, իսկ ես գիտեմ, որ Աստված այսօր ամեն ճշմարտությամբ գնացող զավակին երկնքից նայում է, նրա ճամփաները շտկում է, ուղղում է, զորացնում է, ավելի ու ավելի վստահում է նրա, որտեղ քչի մեջ հավատարիմ է, շատի մեջ պիտի հավատարիմ։ Իսկ այսօր մենք ասիվ ենք, սիրելիներ, շատ հարցերում ենք մենք տկարանում, եւ շատ հարցերում մենք ուրիշի ջրաղացներին, այսպես ասած, ջուր ենք լցնում հաճախ։ Տիտոս 1:5-14-ը, նրա համար թողի քեզ կրետեի մեջ, որ պակասները ուղղես։ Պողոս Առաքյալը Տիտոսին ասում է, կրետեի մեջ թողեցի, որ պակաս բաները ուղղես, եւ ամեն մեկ քաղաքում երեսներ կարգես, եւ երեցի կարգվելու եւ նրա գործի էությունը ինչն է, որպեսզի ինքը կարողանա, նայեք ինչ անի, որ կարող լինի ողջամիտ վարդապետությունով հորդորել հակառակողներին հանդիմանել էլ, որովհետեւ շատ անհնազանդներ, զրախոսներ, խաբեբաներ կան, մանավան նրանք, որ թլպատությունից են։ Այստեղ առաջին անգամ Պողոս Առաքյալը, եթե թլպատվածների, փարիսեցների մասին գործքում մեղմ է խոսում, ուրիշ թղթերում մեղմ է խոսում, ամենախիստ ձևով է խոսում այստեղ թլպատվածների մասին, որոնք թլպատությունից են, եւ այստեղ իրա ներքին անհանդուրժողականությունը այդ վիճակի նկատմամբ չի թաքցում, որովհետեւ շատ անհնազանդներ, զրախոսներ, խաբեբաներ կան, մանավանդ նրանք, որ թլպատությունից են։ Այս թլպատությունից եղածներին ժամանակ, Երուսաղեմի ժողովի ժամանակ, ձեր ձերքի տվեց թլպատության ավետարանը քարոզողներին, ինքն էլ գնաց անթլպատների մեջ, հիշում եք, այնտեղ կարծես որևէ ուրիշ բան տեղի չունեցա, հա, հիմա հետ եկան ու գնացեք արդ, բայց այդ Պողոսը հատուկ կերպով այդ կարգավիճակում գտնվող քարոզիչների վերաբերյալ խիստ խոսքեր ասում, պարզա չէ, որ ինչ որ մի շրջան ժամանակ է գալիս եւ ամեն բան իրա տեղն ընկնում, եւ Պողոսը այլևս մարդկային շնչավոր կամ քաղաքավարության դիրքերից չի հանդես գալիս, եւ այստեղ կարդում ենք, որոնց պետք է պապանձեցնել, որ ամբողջ տները կործանում են, սովորեցնելով այն, որ արժան չէ պիղծ շահի պատճառով, նրանցից մեկը հենց իրանց հատուկ մարգարեն ասեց, կրետացիք միշտ ստախոս են, չար գազաններ, դատարկափոր, այս վկայությունը ճշմարիտ է, նրա համար սաստիկ հանդիմանիր նրանց, որ առողջ լինեն հավատքումը, եւ մտիկ չտան հրեական առասպելներին եւ այն մարդկանց պատվիրանքներին, որ ճշմարտությունից է թեքված են։ Տեսեք ինչ վիճակներ կան, սիրելիներ, Տիտոսը ինչ պայքար պիտի մղի, Պողոսը Տիտոսին գրում է նամակ, որպեսզի Տիտոսին տեսնի այդ կարգավիճակում, որ Տիտոսը ինքը մեծ կռիվ ունի, մեծ պայքար ունի, ինքը պետք է այդ գործը անի, սա է սենես, ոմանք մենք մեկ-մեկ որ մտածում ենք, ասում ենք այդ արուսների վերան ընկան, սրով էին սպանվում, ես էին ընում, ինչ համար էին ընում այդ մարդիկ, ճշմարտությունից
մի միլիմետր չեն շեղվելուց մա։ Իսկ աշխարը այդ մարդկանց տանել չի կարի։ Չարը հատկապես այդպիսի այդ կարգավիճակում գտնվող մարդկանց, որոնք անսասան են ավետարանի մեջ, չի սիրում։ Իսկ նրանց հնարավոր չէ կաշառել կամ ինչ-որ ձևով ուղել ուրիշ ճանապարհի վրա։ Ամեն բան սուրբ է սուրբերին, բայց պիղծերին և անավատերին ոչ մի բան սուրբ չէ, այլ պղծված է նրանց միտքը, խորհուրդները։ Օրինակ, երբ որ դու մարդու հետ զրուցում ես, դու հետ զգում ես, որ մարդու միտքը պիղծ է և նրա խորհուրդներն են պիղծ։ Նրա շարժառիթներն են պիղծ։ Քո վերաբերմունքը ո՞նց է լինում նման դեպքում։ Օրինակ, ամուսը ասում է, տիրոջ հոգով լցված եմ, արիությամբ լցված եմ, որ Իսրայելի մեղքը, ասում, նույնը Տերը թող զորացնի սիրելիներ, որ մենք մեր Տերը դիրքը ճիշտ ենք ալենք, կարևոր ենք մենք տիրոջ համար։ Տերը մեր մեջ ուզում է քայլի, Տերը մեր մեջ զորությամբ ուզում քայլի, քո խոսքը զորություն կարող ունենա, եթե հավատքով է հնչում։ Քո սրտի մեջ եղած անհանդուրժող վիճակը թող սուրբ հոգու ձեռքին դառնա մի զենք, որ դիմացիններին իրաց տեղը դնում։ Սուրբ հոգով լցվել էր Ստեփանոսը և ասում է, ոչ ոք չէր կարողանում դեմ կենալ այն հոգուն, որով խոսում էր ինքը։ Եվ ինչ ասեց, դուք էլ եք ձեր հայրերի ման, էս, էն և այն Պողոսնեն, երբ որ խոսում էր Հռոմի մեծավորների հետ, հրեական, ասում էր, լավ ասեց Մարգարեն ձեր համար, էսեք։ Ես վերջերս մեկի հետ զրուցելիս ասում, գիտես, ինչ որ ես հիմա քեզ ասում եմ, ես ասում եմ, որ Աստու առաջ հաշիվ չտան, որովհետև ես չեմ կարաչ ասում սա։ Դատել չի նշանակում սա։ Ես ուզում եմ, որպեսզի ինձ ճիշտ հասկանաք, սենեք, ասածը սա չի, որ վերցենք սուրը և աջ ու ձախ սկսենք մարդկանց թրատել։ Պարզապես մեղքի նկատմամբ անհանդուրժողը ինքը Աստուց ավելի շնորհ կստանալու։ Շարունակենք։ Երկրորդ Պետրոսի մեջ էլ մենք արդում ենք, որ դարձյալ ժամանակի մեջ Պետրոս առաքյալը բավականին երկար կյանք ապրելով, իր հոգևոր կյանքի մեջ շատ փորձառություններ ձեռք բերած լինելով, ի վերջո տիրոջ ձեռքին լինելով այն ընտիր անոթը, որ Տերը իրան ասել էր, կտանեն ընտեղ, որտեղ չես ուզի գնաս, Պետրոս իր թղթերից մեկում ասում է, որ ինչպես Տերը ինձ հայտնեց, որ շուտով ես վրանից դուրս եմ գալու, արդեն համաձայնություն ունի, և ասում է, դուրս գալուց առաջին ես հետ չեմ կենում, որպեսզի ձեզ մի շնորհք հաղորդեմ, այսինքն ձեր միտքը մաքուր արթնացնեմ այն բաների նկատմամբ, որոնցում դուք կարիք ունեք հաստատել։ Երկրորդ Պետրոս առաջի գլխի մեջ մենք արդում ենք, որ առաքյալը հերթով թվարկում է բաներ, որ այդ բոլոր բաները, ասենք օրինակի համար, աստվածային բնությանը հաղորդ լինենք, մեր աշխարհի ցանկությունից եղած ապականությունից հեռու փախչենք, հետո ստեր աստվածպաշտության վրա եղբարսություն, եղբարսության վրա սեր, և ասում եմ, որովհետև այս բաները ձեզանում մնալով աճելով, դատարկ և անպտուղ չեն անի ձեզ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությունում։ Ուրեմն, մարդը կարող է դրանք չունենա և դատարկ ու անպտուղ լինի Աստծո առաջ։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, ժանք արեք, որ ձեր կոչումը, ընտրությունը հաստատ անեք, որովհետև սրանք անելով երբեք հանցանքի մեջ չեն կլինի, որովհետև այսպես առատությամբ կտրվի ձեզ մտնել մեր Տեր Հրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական արքայությունը։ Երբ կարդում ենք Հովանու թղթերը, առաջի Հովանու թղթի մեջ, տեսնում ենք, որ կրոնի բացիլների էլեմենտների վերաբերյալը թերևս էստեղ ակնարկը, որ ինքը Հովանեսն անում է իր ընդհանրական թղթում։ Որջակներ վերջի ժամանակն է, և ինչպես լսեցիք, ները գալիս են։ Եվ այժմ շատ ներեր են եղել, որոնցից իմանում ենք, թե վերջի ժամանակն է։ Մեզանից դուրս գնացին, բայց մեզանից չեն։ Հովանեսն ասում է, որ ինչ որ մարդիկ լքել են եկեղեցին, որովհետև եթե մեզանից լինեին, ապա մեզ հետ մնացած կլինեին, բայց որ հայտնի լինեն, թե նրանք ամենքը մեզանից չեն, և դուք օծություն ունեիք այն սուրբիցը և ամեն բան գիտեք, չգրեցի ձեզ, թե իբր ճշմարությունը չգիտեք, այլ թե գիտեք նրան և թե ամեն ստություն այն ճշմարությունից չէ։ Ով է ստախոսը, եթե ոչ նա, որ ուրանում է, թե Հիսուսը չէ Քրիստոսը, նա ներն է, որ ուրանում, հորը և որդուն։ Ամենով, որ որդուն ուրանում է, հորն է չունի։ Իսկ շատ հետաքրքիր է, որ այս մարդիկ, որոնք թողել են, եղբայրներ են եղել, թե քույրեր, այս եկեղեցին գնացել են, բերել են իրենց մի գիտակցման օտարները, որ Հիսուսը Քրիստոսը չէ, այն որ եկավ խաչվեց Գալիլեայից, այդ չի, սպասեք, ինքը պիտի գա։ Եվ իրենք լրիվ անկում են ապրել և մերժել են այդ եկեղեցիները։ Շատ զարմանալի է, չէ՞, որ մի ժամանակ ընդունել են Քրիստոսին, բայց հիմա ընդունում են որպես Մարգարե, ոչ թե Մեսիա։
Ասում են, մենք Հիսուսը մարգարե էր, մենք ընդունել ենք իրան։ Բայց Մեսիան այդ ձև չպետք է գար, էլի։ Մեսիան ուրիշնա եւ մենք նրան սպասում ենք։ Ա, այսպիսի մոլորությամբ մարդիկ լքել են Հովհանեսն ասում է իրենց, եւ ինքս հուշացնում է, որպեսզի ասենք ոչ մեկը դրանց չնմանվի։ Եվ ամեն հոգի, որ չի խոստովանում Հիսուս Քրիստոսի մարմնով եկած, աստվածանից չէ, եւ նա ներքին հոգին է, որ լսեցիք թե գալիս է եւ հիմա արդեն աշխարհում է։ Ինչ է սա նշանակում։ Ամեն ով որ չի ընդունում Հիսուս Քրիստոսի մարմնով եկած, եթե սա մտածում եք դուք, որ Հիսուս Քրիստոսը մարմնով եկած միայն նշանակում է դավանել, որ Հիսուս Քրիստոսը մարմնով եկել է խաչվել ադրվել գերեզման հարությունը առել, սա է չարաչար սխալվում։ Հիսուս Քրիստոսը մարմնով եկած, ուշադրություն դարձնեք, դավանել բարք աստեղ։ Իսկ մարդը կարող է դավանել Հիսուս Քրիստոսին եւ գերանով, եւ իր ապրած կյանքով։ Պողոս Առաքյալն ասում է, շուրթերով դավանում են, բայց ապրած կյանքով ոչ, չէ՞։ Հիմա եթե Քրիստոսի կյանքը իմ մարմնի մեջ չի արտահայտվում, ես Քրիստոս ինչքան էլ ուզում ասեմ շուրթերով դավանել, երևում է, որ Քրիստոս իմ մեջ չի ապրում, հետեւաբար չի դավանում իմ միջոցով։ Այնապես շատերը օրինակ հոգեգաստական եկեղեցում ասում են դիվահարը չի կարող ասի, որ Հիսուսը Աստծո որդին է։ Որտեղ դիվահարին վրա որ աղոթում են, ասում են ասա, որ Հիսուսը Աստծո որդին է, ինքն էլ ասում է։ Եվ այստեղ իրաց մոտ պարադոքս էր առաջանում։ Իրականում Դևը ներսից կարող էր Հիսուսի համար ինչ ասել՝ դու Աստծո որդի, ժամանակի շուտ եկալ մեջ տանջել ու հիշում եք այդ խոսքերը։ Ուրեմն դավանել Հիսուսին դա նշանակում է մարմնով եկած իմ ապրած կյանքով պետք է Հիսուսը հառավորվի։ Երկրորդ Հովանում 1:4-ը նորից լսենք։ Այստեղ նախ Հովանեսը ուրախանում է, որ իր որդիները ճշմարության մեջ են գնում, այսինքն որդիներ ասվածը դրանք նրանք են, ովքեր որ եկեղեցում են, եւ ասում է, նոր պատվիրանք չեմ գրում, այլ նա որ կար, որովհետեւ շատ մոլորեցուցիչներ դուրս եկան աշխարհ, որ չեն դավանում Հիսուս Քրիստոսի մարմնով եկած։ Շատ մոլորեցուցիչներ են եկել աշխարհ։ Այսօր պատկերացնում եք, Քրիստոսի Մուհամեդի հետ հավասար են կարդում։ Իսկ աշխարհը, քրիստոնեական կրոնը, մյուս կրոնները եւ այլն լրիվ խառնել է միտեղ, եւ նույնիսկ շատ հավատացյալներ այնքան հանդուրժող են մահմեդականության, բուդդայիզմի եւ մյուս կրոնների նկատմամբ, որոնք կարող են ասել, հա, այդ էլ աստծուց, այդ լրիվ էլ աստծուց է։ Ահա որ ասեմ, Քրիստոսի ավետարանը նեսեմացվում է մարդկանց մեջ, նրա նշանակությունը բացարձակապես կործնում է իր իմաստը այսօր մարդկանց մեջ, որովհետև մարդիկ որևէ ռեալ կյանքի հետ առնչություն չունեն։ Եկեղեցիները քնած են, եկեղեցիները մարած են, բժշկությունների, հրաշների, մեղքի հանդիմանություններ չկա, աստվածվախությունը չի իշնում եկեղեցիներում, եւ դրա համար էլ անապաշխար աշխարհն ասում է՝ ձեր ու մյուս կրոնների մեջ ի՞նչ տարբերություն։ Որովհետև ով որ բարև տա նրանց, տեսեք, եթե մեկը ձեզ մոտ գա եւ այս վարդապետությունը չբերե, մի ընդունեք նրան ձեր տունը եւ բարև մի տաք նրան, որովհետեւ ով որ բարև ասա նրան, մասնակից կլինի նրա չար գործերում։ Արդյոք մենք ամեն դեպքում ենք այսպես վարվում։ Եվ երկրորդապես Բուդայի թղթի մեջ մենք արդում ենք 12-13-րդ խոսքերը։ Սրանք գայթակղության ժայռեր են ձեր սերի խնջույքներումը, որ աներկյուղ միասին ուտել խմելիս իրանց անձերն են առածեցնում։ Անջուր ամպեր են, քամիներից տատանված, պտղակորույս, անպտուղ ծառեր, երկու անգամ մեռած, արմատախիլ եղած, սովու կատաղած ալիքներ, որ իրանց անձերի ամոթն են փրփրեցնում, մոլար աստղեր, որոնց պահվում է հավիտյան խավարի մութը։ Տեսեք, սիրոն խնջույքներում այսպիսի մարդիկ կան, եւ սա խոսում է այն մասին, որ յուրաքանչյուր անձ, յուրաքանչյուր անհատ պետք է Աստծո հետ հաղորդ լինի եւ հաղորդ լինի մարդկանց հետ, եւ ինքը զանազանի ում հետ ինչպես հաղորդակցվի։ 7-ը եկեղեցիների մասին էլ հիշենք։ Եկեղեցիներում մենք տեսնում ենք Պերգամոնում, Թիվատիրում վարդապետություններ կան արդեն, Նիկողայոսյանների վարդապետություն, Հեզաբել Մարգարե, որ սովորեցնում է ծառաներին, որ չպետք է սովորեցներ, Բաղամի վարդապետությունն ենք մենք տեսնում այնտեղ, եւ սանք բոլորը առաջի դարում ծերներ։ Ուրեմն կրոնը, քրիստոնեությունը կրոն վերածելու փորձը չարի արդեն առաջի դարում հաջողվել էր, երկրորդ, երրորդ եւ հաջորդ դարերի ընթացքում
շատ ավելի մեծ թափով նա իրականություն է դարձրել, եւ այսօր ունենք այն, ինչ որ ունենք աշխարհում։